Բարև ձեզ հարգելի լրագրողներ, առաջիկա 1 ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, խնդրեմ։ Շնորհակալություն, առաջին հարցի համար Հանրային ռադիո Կարեն Անդրեան։ Կայանի հնարավոր փակման մասին, ասելով, որ պատրաստ են հոսանք վաճառել մեզ։ Նաև նա ասել էր, որ արդեն ադրբեջանցի մասնագետները որոշակիացրել են, թե Հայաստանում որտեղով են անցնելու նոր էներգագծերը, ինչպես կարձագանք եք եւ արդյոք Ադրբեջանից աշխատանքային խումբ է եկել Հայաստան։ Եվ երկրորդ հարցը շրջանառվում է տեղեկություն մարզպետների ինստիտուտի փոփոխության վերաբերյալ, որ մարզպետների լիազորությունները կնվազեցվեն, ինչ փոփոխություններ են մանավանդ հատկապես մարզպետների վերանշանակման այս ֆոնին։ Շնորհակալություն։ Մի րոպե, մարզպետներ։ Նախ սկսեմ ադրբեջանցի մասնագետների այցից, որը ինչքան հասկացա սենսացիա է դարձել որոշ շրջանակներում 2025 թվականի սեպտեմբերի 5-ին այդ մասին եղել է մամուլի հաղորդագրություն, որ տեղի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի պատվիրակությունների հանդիպումը եւ աշխատանքային պրոցեսներ են տեղի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքում եւ եւս մեկ այցել է եղել, որի մասին էլ եղել է հաղորդագրություն 2026 թվականի հունվարի 15-ին այս անգամ արդեն երկաթուղու հարցով բոլոր քննարկումները եղել են այդ հանդիպումների շրջանակում, բնականաբար մենք նախկինում էլ ասել ենք, որ էլեկտրահաղորդման գծեր, խողովակաշարեր, մալուխներ, երկաթգիծ այդ թեմաներով աշխատում ենք եւ տեղի ունենում երկկողմ աշխատանք։ Ինչ վերաբերվում է մնացած հատվածին, այդ խոսույթների վերաբերյալ նախկինում բազմիցս մեկնաբանել եմ, նոր բան ասելու անհրաժեշտություն չեմ տեսել, Մեծամորի ատոմակայանի փակման թեման, այսինքն շահագործման ժամկետի ավարտի թեման արձանագրված է այդ թվում Հայաստանի միջազգային պայմանագրերում, որոնք կնքվել են մեզնից առաջ եւ դա ոչ մի նորություն չկա։ Ինչ վերաբերվում է էներգետիկ առևտրին, ես ձեզ ասեմ հետեւյալը, երկու ուղղություն է պետք է հաշվի առնել։ Մենք մինչեւ բոլորովին վերջերս մենք խոսում ենք, որ Հայաստանը ունի էլեկտրաէներգիայի ավելցուկ։ Հիմա մենք պիտի խոսենք նրա մասին, որ Հայաստանը կարող է ունենալ էլեկտրաէներգիայի պահանջարկ, ինչու, որովհետև ինչպես տեսնում եք, մեծ տեմպերով զարգանում են արհեստական բանականության գործարանները, իսկ արհեստական բանականության գործարանները մեր պատկերացումներից անդին ծավալներով էլեկտրական էներգիա են սպառում, իհարկե սպայդրությամբ բնականաբար մեր մեծ իրադրության մեջ բան չի փոխվել, բայց այն պլանները, որ մասնավորապես ներդրողներն ունեն արհեստական բանականության ոլորտում նոր գործարաններ կառուցելու առումով Հայաստանի Հանրապետությունում դա մեզ ստիպում է մտածել, որ մենք մեր էներգետիկ ռազմավարությունները պետք է նորից վերանայենք, որպեսզի այս նոր պայմաններին եւ ակնկալիքներին համապատասխան կարողություններ ունենանք, բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել, որ մեր ռազմավարությունը էներգետիկ 100%-անոց անկախությունն է, ինչի մասին ես նախկինում ասել եմ, ինչպես Հայաստանում արևային կայանների եւ կուտակիչ կայանների զարգացում, արևային ռեսուրսներով Հայաստանը առավել քան հարուստ է եւ կուտակիչ կայանների, բայց իհարկե սա չի նշանակում, որ մենք միջազգային առևտրից էլեկտրական էներգիայի դուրս ենք մնալու, երբեմն կարող ենք մենք արտահանել, երբեմն կարող ենք ներկրել,
Այդ թվում Ադրբեջանի հետ կարող ենք ունենալ գործընկերություն, գործակցություն, այդ թվում էլեկտրաէներգիա արտահանելու եւ ներմուծելու մասով, ինչպես մնացած բոլոր երկրների հետ, Թուրքիայի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Վրաստանի հետ եւ այդպես շարունակ։ Մարզպետների մասով ես ճիշտն ասած էլի եմ լսել, որ այդպիսի բան քննարկվում է, բայց որտեղ է քննարկվում, ես ճիշտն ասած լավ չեմ պատկերացնում։ Շնորհակալություն։ Շողիկ Ալեքսյան, Ազատություն։ Պարոն վարչապետ, ԵԱՏՄ-ից եմ ուզում հարցնել, դուք Եկատերինբուրգի հանդիպումից հետո Ռուսաստանի վարչապետի հետ ասացիք, որ դեռ չեք շտաբի գնահատականներ հնչեցնել խնդիրների լուծման հետ կապված, կսպասեք որոշակի պայմանավորվածությունների մասով ինչ ընթացք կստանա գործընթացը։ Անցած շաբաթ դուք ԵԱՏՄ-ում էիք եւ դրանից հետո էլ հայտարարությունները, որ հնչում են Ռուսաստանից առնվազն, այն մասին չեն, որ խնդիրների լուծման հեռանկարը նշмарվում է։ Ինչու չի հաջողվում ի վերջո հասնել խնդիրների լուծմանը, հիմա կարող եք ինչ-որ գնահատականներ տալ ստեղծված իրավիճակին, որովհետև ինչպես տեսնում եք ռուսական կողմից շարունակում են պնդել այդ հանրաքվեի օրակարգը եւ ինչպես եք վերաբերվում նաեւ այն հանգամանքին, որ փոխարտգործնախարարը Ռուսաստանի ասում է, եթե հանրաքվեն չլինի, ըստեյության անդամ պետությունները ինչ որ որոշում կայացնելու խնդրի առաջ կկանգնեն, ձեզ հասկանալի է ինչ որոշում դա կարող է լինել եւ ինչպես է Հայաստանը պատրաստվելու այդ հնարավոր որոշմանը եւ երկաթուղու մասով հարցնեմ դուք ձեր վերջին ճեպազրույցում արված հայտարարությունը որ երկաթուղու կառավարման փոփոխությունը այլընտրանքային օրակարգ չունի ըստեյության արձագանքներ ստացվեց նաեւ ռուսական կողմից կրկին այստեղ մի չգիտեմ, չճշտված կամ անհասկանալի իրավիճակ ստեղծվեց, կուզեի պարզաբանեիք, վճարների հետ կապված դուք այդ օրը նկատի ունեիք երկաթուղու հետ կապված վճար պետք է Ռուսաստանը տա Հայաստանին, թե իրենք սխալ ընկալեցին ձեր հայտարարությունը այստեղ 200 միլիարդ, հա, թե 2 միլիարդ դոլարի մասին էր խոսքը եւ իրենք դա ընկալեցին, որ երկաթուղու մասով էր, ես կխնդրեի դա պարզաբանեիք եւ դուք նաեւ նախկինում ասել եք, որ հայկական կողմը պետքա գրի առնի։ Լավ, ասեք ես ավարտեմ։ Ելույթ չեմ ունենում։ Լավ, ասեք, Եվ դուք նախկինում ասել եք, որ հայկական կողմը ըստեյության հակված չի երկաթուղու կառավարման այդ պայմանագիրը միակողմանի խզելու հեռանկարին, բայց կրկին ձեր վերջին ճեպազրույցում կարծես թե այդտեղ ինչ որ ակնարկ կար, որովհետև խոսեցիք, եթե տարաձայնություններ կան, պատրաստ է Հայաստանը այդ հարցերի լուծումը հասցնել նաև արբիտրաժային դատարան։ Արդյոք վերանայել եք դիրքորոշումը, այսինքն հնարավոր է ի վերջո ինչ որ X պահի Հայաստանը որոշում կայացնի երկաթուղու մասով միակողմանի խզել այդ պայմանագիրը, կրկին հաշվի առնելով այն, որ այստեղ էլ համաձայնություն չի նշмарվում։ Շնորհակալություն։ Ես իրականությունն այն է, որ նախորդ բրիֆինգի ժամանակ ձեր բոլոր հարցերին արդեն պատասխանել եմ, բայց չեմ զլանա նորից կանցնեմ հարցերի վրայով։ ԵԱՏՄ-ի հետ կապված ես չեմ խուսափել ոչ մի պահ գնահատականից եւ հրապարակային էլ չեմ հիշում այստեղ թե ուրիշտեղ ասել են որ խնդրի էությունը ինչ է եթե այսպես ասած բանը կողքի ուղեկցող փաստերը մի կողմ դնենք եւ կենտրոնանանք բուն թեմայի վրա բուն թեման է նա որ ակնկալիք կա ունենալ էքսկլյուզիվ հարաբերություններ, որը մենք արդեն ասել ենք, որի հետ մենք համաձայն չենք։ Մնացածը արդեն ապրանքների ներմուծման եւ արտահանման հետ կապված խնդիրն է, որին պատրաստվելը մենք չենք կապում այս իրավիճակի հետ։ Մենք այսպես թե այնպես պետք է մեր հարաբերությունները դիվերսիֆիկացնենք եւ եթե նույնիսկ հիմա 100%-ով բացվեն, այսինքն վերադառնանք այն նախնական վիճակին, դրանից մեր օրակարգը չի փոխվում, որովհետև հենց այս ցույց տվեց եւ այսօր կառավարության նիստում ես ասացի, որ դա խնդիր է, երբ որ մեր արտահանումները կամ ներմուծումները կարող են լինել կախված լինել կամ մեծապես կախված լինել մի ուղղակից եւ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստում ունեցած իմ ելույթում եւ նաեւ
հաջորդիվ ռուսաստանյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հարց ու պատասխանի ընթացքում ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Ինչ վերաբերում է երկաթուղու հետ կապված իրադրությանը, մենք այդտեղ ուզում ենք բարեկամական լուծում, այսինքն մենք չենք ուզում գնալ ինչ որ սուր լուծումների, որոնք կարող են լինել բարեկամական լուծումը, որ մենք փոխադարձաբար հասկանանք եւ ընկալենք իրար շահերը եւ գնանք որոշակի կոմպրոմիսների։ Ես նախկինում խոսել եմ այն մասին, որ օրինակ այդ կոմպրոմիսներից մեկը կարող է լինել ռուսական երկաթուղիների կողմից կամ Ռուսաստանի կողմից կոնցեսիոն իրավունքի վաճառքը, բայց այդ վաճառքը կարող է լինել ամբողջական, կարող է լինել մասամբ, այսինքն ինչ որ որոշակի բաժնետիրական որոշակի կոնֆիգուրացիաներ կարող են լինել, որտեղ տոկոսային բաշխվածությունը լինի այնպես, որ Հայաստանի միջազգային տրանսպորտային ցանցին ինտեգրվելու այս պատմական հնարավորությունը չխոչընդոտի եւ այլն եւ այդպես շարունակ, եւ ես դա նկատի ունեմ, ինչ վերաբերում է 2 միլիարդի հետ կապված հարցին, ես այնտեղ որևէ կոնկրետ բան չեմ նշել, որ կոնկրետ բանի վերագրվի, ես դա ասել եմ որպես հնարավոր զարգացման հնարավոր սցենարներից մեկը, առանց կոնկրետ բան նկատի ունենալու եւ նկատի ունենալով բոլոր այն հնարավոր կետերը, որտեղ դա տեսականորեն եւ գործնականում կարելի է իրականացնել։ Ոնց որ թե ամեն ինչին անդրադարձ։ Ես էլ եմ ասում, մենք ուզում ենք բարեկամական լուծում, մենք չենք ուզում խզում, լուծարում, այդ միշտ էլ կա, միշտ էլ կարող ենք անել, այսօր էլ կարող ենք անել, բայց դա մենք չենք ուզում գնալ այդ, ինչի համար գնանք այդ ճանապարհով։ Այո, այլընտրանք ինչին չկա։ Հարգելի գործընկերներ, ասում եմ, մենք թեման լավ հասկանանք։ Մենք ոչ մի եւ ես էլ բնականաբար ոչ մի բան չունեմ Հայաստանի երկաթուղին ռուսական ընկերության կառավարման ներքո գտնվելու հետ, որևէ խնդիր չունեմ Ռուսաստանի ընդհակառակը հարգանքով եւ ըմբռնումով են վերաբերվում Ռուսաստանի շահերին։ Խոսքը ուրիշ բանի մասին է։ Խոսքը նրա մասին է, որ այսօր հաստատված իրավիճակը խոչընդոտում է, որպեսզի մենք իրացնենք մեր պատմական հնարավորությունը, որ մեր երկաթուղին ինտեգրվի միջազգային երկաթուղային ցանցին։ Ինչի է խոչընդոտում, որովհետեւ այդ միջազգային հիմնական օգտագործողները, կիրառողները երկաթուղիների, որտեղ եկեք հասկանանք, ճիշտ է, երկաթուղին մատչելի է բոլորի համար, չէ՞, բայց ապրանք կան երկրներ եւ երկրների խմբեր, որոնք այդ երկաթուղու օգտագործման ըստ էության հիմնական հետաքրքրված եւ հետեւաբար վճարող եւ ֆինանսավորող ուժերն են, որտեղ երկրների մի մասը շատ ապրանքաշրջանառություն ունի, երկրների մի մասը քիչ ապրանքաշրջանառություն ունի։ Այս մասը պարզ է, ասենք կան երկրներ կամ երկրների խմբեր, ովքեր վճարում են եւ այդ ծառայությունը ստանում են երկաթուղուց օգտվելով։ Հիմա նրանք, ովքեր հիմնական կիրառողներն են եւ օգտվողներն են միջազգային լոգիստիկ ծառայություններից, իրանք մեզ ասում են եւ ակնհայտ է եւ ոչ միայն ասում են բանավոր, այլ մենք տեսնում ենք օրինակ ներդրումային հետաքրքրություն այդ հատվածում չեն ցուցաբերում։ Մենք մարդկանց ասում ենք, բայց այստեղ հնարավորություններ կան, մենք ենք առաջարկում, իրենք խուսափում են այդ թեմայից։ Եվ մենք արդյունքում հասկանում ենք, որ դրա պատճառն է, որ մեր երկաթուղին գտնվում է ռուսական կոնցեսիայի ներքո։ Եվ մեր խնդիրը Ռուսաստանի հետ չի։ Մենք Ռուսաստանի հետ խնդրեմ չունենք։ Մեր խնդրեմը այն իրավիճակի մեջ է, որ մենք հերթական անգամ կարող ենք բաց թողենք պատմական հնարավորությունը ինտեգրվել միջազգային տրանսպորտային ցանցին։ Այս է խնդիրը։ Մենք ռուսական կոնցեսիայի հետ ոչ մի խնդրեմ չունենք։ Այստեղ խնդիրն է, որ նրանք, ովքեր այդ երկաթուղուց օգտվելու պոտենցիալ շահառուներն են եւ ըստ էության օգտագործման ծավալի առյուծի բաժինը իրանք են օգտագործում, մենք տեսնում ենք, որ իրանք չեն օգտվում, իրանք ուրիշ տեղեր են փնտրում էլի Հայաստանը շրջանցելու, եւ մենք ասում ենք, ինչ եք շրջանցում Հայաստանը։ Եվ հասկանում ենք, որ հիմնական պատճառն է դա, եւ դրա համար մենք գնացել ենք Ռուսաստան, մեր գործընկերներին բարեկամաբար ասել ենք, հարգելի բարեկամներ, մենք sense խնդիր ունենք։
Եկեք լուծում գտնենք այդ խնդրին։ Մենք ուրիշ բան չենք ասել, բայց արդեն ֆորմատից դուրս եք գալիս։ Գիտեք, երբ որ մենք լուծումներ ենք փնտրում, հասկանում եք, երբ որ լուծումներ ենք փնտրում, փորձում ենք ինչ-որ իդեաներ գեներացնել։ Հիմա որ դուք այլ մանրամասների մասին ինձ հարց տաք, ես այդ մանրամասները չեմ կարող պատասխանել, որովհետև չենք հասել այդ մանրամասներին։ Հայեցակարգային մակարդակով նայում ենք ինչ տարբերակներ կան։ Տարբերակ 1՝ ուղղակի պայմանագիրը խզել։ Դա ընդունելի չի մեզ համար, որովհետև բարեկամական չի, իսկ մենք ուզում ենք բարեկամական լուծում։ Բարեկամականը, որ Ռուսաստանի մեր գործընկերները կոնցեսիոն իրավունքը վաճառեն երրորդ կողմին շուկայական նորմալ գնով։ Ընդ որում նաև փորձագետներ կան արդեն գներ են ասում, որ օբյեկտիվորեն ինչ կարող է արժենալ դա, որը բավականին ծանրակշիռ գումար է հաշվի առնելով նաև այս ընթացիկ իրավիճակները։ Մենք նայում ենք լավ այդ տարբերակը զգում ենք, որ գուցե Ռուսաստանի գործընկերները այդքան էլ հարմարավետ չի։ Հետո նայում ենք, ասում ենք, իսկ կա տարբերակ, որ իրանց խնդիրն է massամբ լուծի, մեր խնդիրն էլ massամբ լուծի։ Հետո տեսնում ենք, որ փորձագետների հետ էլ ենք չի աշխատում, որ ասում ենք լուծում, մի հատ տեսեք ինչ լուծում կա։ Գալիս են, ասում ենք, արա սենց տարբերակը լինի, որովհետև այդ կառավարումը կամ ինչ որ ուրիշ մոդել դրվի, որ ասենք ենթադրենք ինչ որ մի մասնաբաժին պահպանվի, մի մասնաբաժին օտարվի, բայց այնպես որ մնա փոքրամասնության մասնաբաժինը, որովհետև հակառակ դեպքում խնդիրը չի լուծվի։ Մի ուրիշ գաղափար է գալիս, որ լիցենզիան գուցե բաժանվի երկու մասի։ Որն է, ասենք մենք ունենք հիմա մենք երկաթուղին եւ ենթակառուցվածքը եւ ենթակառուցվածքի օգտագործումը փաթեթ է։ Ասենք օդանավականի դեպքում այդպես չի, որովհետեւ օդանավականի դեպքում օդանավականի կառավարումը ուրիշ խնդիր է։ Թռիչքներ իրականացնելու խնդիրը ուրիշ խնդիր է։ Մենք ունենք մի օդանավակայան մի կառավարող, ունենք բազմաթիվ ավիաուղիներ, որոնք այդ բանից օգտվում են, կան այնտեղ ուրիշ ընկերություններ, մի մասը բորդ սնունդ, առևտուր եւ այլ։ Գուցե տենց մոդելները հնարավոր է կիրառել։ Մտածում ենք դրա ուղղությամբ եւ այլն եւ այլն։ Ես նկատի ունեմ, մենք տենց ստատիկ կանգնած չենք, որ մենք այս հայտարարել ենք եւ հայտարարել ենք։ Այսինքն աշխատանք է տեղի ունենում, հասկանանք որտեղ այն կետը, որտեղ մենք կարող ենք այդ բարեկամական լուծում գտնել։ Պարոն վարչապետ, օգոստոսի 8-ի փաստաթղթի տարեդարձի կամ 1 տարվա առիթով հաղորդագրություն տարածվեց եւ ներկայացրեցին, թե ինչ աշխատանքներ են տալու, ինչպես նաեւ որոշակի ցուցանիշներ տնտեսական առումով, պարզ դարձավ, որ հիմնականում Ադրբեջանից է ապրանքներ ներմուծվել Հայաստան, Հայաստանից ոչինչ չի արտահանվել Ադրբեջան։ Արդյոք ունենք վերլուծություն այս մասով, ինչ ուղղություններով աշխատանք ունենք անելու, կարծես ապրանքների ցանկ էր փոխանակվել գործարարների հետ, ինչ որ տեղաշարժ կա թե ոչ, եւ մի հարց էլ Եվրամիության դեսպանը հայտարարել էր, որ ներդրումներ են պատրաստվում անեն 3 սահմանային անցակետ կառուցելու նպատակով եւ այս համատեքստում ընդգծել էր ականազերծման աշխատանքները, ենթադրում է, որ Ադրբեջանի հատվածում սահմանային հատվածում պիտի լինի։ Պիտի խնդրեմ, եթե հնարավոր է այս փուլում մանրամասներ ներկայացնեք, որ ուղղություններով սահմանային անցակետերի մասին է խոսքը, ինչ ներդրումային ծավալ է եւ ժամկետներ կան, թե ոչ։ Շնորհակալություն։ Ապրանքների փոխադարձ առևտրի մասին այո օրակարգը կա եւ համոզված եմ առաջիկայում նաեւ Հայաստանից արտահանումներ կլինեն դեպի Ադրբեջան եւ ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, դա արդեն հարահետ չի թեման, երասխ, ագարակ, նռնաձոր, արևմտյան ուղղությամբ ախուրիկ, հնարավոր հետագա հնարավոր զարգացումների համար թրիփից դուրս Կայան Ավան եւ Տավուշի մարզում կարող են լինել այլ հատվածներ։ Նկատի ունեմ, այդտեղ նոր բան չկա ասելու, այն ինչ որ նախկինում ասել ենք։ Ներդրումների ծավալն էլ անցակետի մասին է խոսքը, ինչքան իրան պետք կլինի։ Այսինքն հիմա նա ծավալների հետ էլ է կախված, նորմալ, հիմա ագարակում, որ Իրանի հետ սահմանին նոր մաքսային կետ է կառուցվում,
Եթե չեմ սխալվում, մոտավորապես $20 միլիոն ներդրում է, ծավալը այդքան է, կարող է մի քիչ ավել լինել, մի քիչ պակաս լինել։ Նաև ռելիեֆը պետք է հաշվի առնի։ Եթե դուք բուն անցակետերը նկատի ունեք, բուն անցակետերը տենց անհրաժեշտ այսինքն կախված է ծավալից։ Հիմա պետք է նախագծվի եւ աշխատանքներ իրականացվեն։ Այսինքն ընդ պարզ է ինչ պետք է լինի, ինչ ֆունկցիաներ պետք է լինեն, այդ արդեն տեղանքի ծավալներից կախված, որովհետեւ գիտեք, այնտեղ ռելիեֆը առանձնահատկություններ ունի, շատ մեծ լայն տարածքներ չկան, ու պետք է նայել, թե ոնց է կազմակերպվում։ Շնորհակալություն, ցավալի լուր ստացանք քիչ առաջ, բանակում հերթական զոհն ունենք խաղաղ պայմաններում, չեք կարծում, որ սրա համար պետք է հստակ պատասխանատվության ենթարկվեն պատասխանատուները, օրինակ Սուրեն Պապիկյանը որպես նախարար, ԳՇՊՏ-ը, գուցե այլ անձինք, չգիտեմ այդ պատասխանատվություն ազատման տեսքով կլինի կամ որևէ այլ ձևաչափով, բայց այս շարունակական դեպքերը կարծես թե չեն դադարում։ Ալեն Սիմոնյանի մասով առավոտյան ես գրել էի, դուք այսօր հաստատեցիք իր հարսանեկան նվերը, այսպես ասած, կարող եք նվեր չտանել, ոնց որ պաշտոնը, ուղղակի զուտ հետաքրքիր գործընկերներս էլ հուշեցին, որ ձեր հարաբերությունները լարված են, ասում են մի հատ հարցու բարեշեցիք Ալեն Սիմոնյանի հետ, ոնց ստացվեց, որ պաշտոնին նշանակեցիք, կարգավորվեցին հարաբերությունները, թե չէ, որտեղ ձեր նախորդ պատասխաններից էլ էր զգացում, որ կարծես թե մի բան այն չի, ինչ փոխվեց այս ընթացքում կամ ինչպես համոզեցեց, որ նշանակեցիք նրան ԱԽ քարտուղարի պաշտոնում եւ նրան էլ ոնց որ թե դեսպան եք նշանակում Գրիգորյանին Միացյալ Թագավորությունում։ Եվ մի բան ռուսական սանկցիաների հետ կապված, տեսեք դուք, ես հիշում եմ ձեր թիմը դեռ նախընտրական շրջանում էլ Սամվել Կարապետյանին գրեթե ազգի դավաճանի պիտակով այսպես մեղադրում էր, որ այ դուք եք անում Ռուսաստանի հետ ձեր կապերը օգտագործելով, որ լարսում սանկցիաներ են, վատ իրավիճակ է, Ռուսաստանը սանկցիաներ է իրականացնում, բայց ես ձեզ չգիտեմ, դուք տեղյակ եք այդ մարդկանց մասին, թե չէ, բայց ուզում եմ հստակ տեղեկություն հաղորդել եւ ակնկալել ձեր գնահատականը։ Տեղյակ եք, որ Ռուսաստանում կան հայեր, Լյուդինգի Արմեն եւ Արթուր անուններով, Լյուդինգ ընկերությունը կարծում եմ հայտնի է այդ վաճառքով է զբաղված հիմնականում կոնյակի։ Այդ մարդիկ ուրեմն Չեչեն Ակաևի եւ հրեա Գենայի հետ միասին տանդեմ են կազմել եւ խոչընդոտներ են հարուցում հայ գործարարների համար, մասնավորապես Հայաստանից Ռուսաստան կոնյակ արտահանողների համար, սա այն դեպքում, երբ որ անձամբ Ռուսաստանը պետական մակարդակով կոնյակի մասով արգելք սանկցիա չի դրել, ծաղիկ, չգիտեմ, ձկնամթեր կարել է, կոնյակի մասով ազատել, բայց այդ մարդիկ այն նախկիների ձեր բառամթերքով ասեմ, Սաշիկի նման փայ են մտնում այդ գործարարների բիզնեսում, պարտադրում են, որպեսզի ստեղծում են պայմաններ այդ Ակաևի մյուսների միջոցով, որպեսզի այդ սելխոզ, այդ նadzորները ռուսական գնան, խնդիրներ հարուցեն, օրինակ կոնյակ արտադրողների այնտեղի բազաների համար փակեն, լիցենզիայից զրկեն, որպեսզի այստեղից արտադրողները միայն իրենց լյուդինգի միջոցով կարողանան արտահանել եւ իրենց փայ տալ 15-ից 17% չափով։ Դրանք հստակ տվյալներ են, դուք էլ կարող եք ձեր հնարավորություններով ճշտել։ Օրինակ դուք ինչ եք պատրաստվում անել այս կապակցությամբ, որտեղ նրանք օրինակ նույն Լյուդինգի Արմենը նաև Հայաստանի քաղաքացի է, այստեղ կապեր ունի, որպեսզի իրենք գոնե այստեղ չհարվածեն եւ չնպաստեն ռուսական հարաբերությունների ավելի վատթարացման եւ չհարվածեն հայ արտադրողների բիզնեսին եւ արտահանմանը։ Շատ լավ, հետաքրքիր է, որ տենց պնդումներ եք անում դուք կամ չգիտեմ ով որոշել է, ընդհանրապես հետաքրքիր է, որ դուք իմ մասին ավելի շատ բան գիտեք, քան ես ինքը։ Դուք գիտեք ես ում հետ լավ հարաբերություններ ունեմ, ում հետ վատ, ում հետ լարված, ում հետ ինչ խոսացի, ում ինչ խոստացա եւ այլն։ Այդ այն բանի նման է, որ ասում եմ հիմա սոված եմ, թե քունս ա թանում։ Էլ ինչ եք ինձ հարցեր տալիս, գուցե ես գամ ստեղ կանգնեմ, դուք պատմեք ինչ կա, չկա, ես ում հետ տեսա, ում խոսացի, ում հետ լավ հարաբերություններ ունեմ, ում հետ հարաբերություններ ունեմ, ես էլ ինֆորմացվեմ եւ գնամ զբաղվեմ, չէ։ Շատ լավ, ես խոսում եմ հարաբերությունների մասին։ Այսինքն չունեմ մեկնաբանություն այս հարցի հետ կապված, ես ընդհանրապես ասեմ ձեզ, որ մեր քաղաքական թիմում ես լարված հարաբերություններ չեմ ունեցել, չունեմ եւ չեմ ունենալու։ Կան աշխատանքային հարաբերություններ, այդ աշխատանքը բազում շերտերից է բաղկացած
եւ դա նորմալ process է, իսկ ձեր պատկերացված լարվածությունների մասին խոսք անգամ լինել չի կարող։ Ինչ վերաբերում է Արմեն Գրիգորյանին, ես իրեն աշխատանք եմ առաջարկել վարչապետի աշխատակազմում, ինքը ընդհանրապես պետական ծառայության մեջ առաջիկայում կարծես թե նախընտրում է պաուզա վերցնել, ես ըմբռնումով եւ հարգանքով եմ վերաբերում։ Ես այս փուլում հակված չէ, ինչքան գինեմ, ինքը ավելի լավ կասի, եթե առիթ ունենակ, բայց գոնե ես աշխատանք, ես ցանկացել եմ, որ ներգրավված մնա պարոն Գրիգորյանը պետական աշխատանքում, այս փուլում նա նախընտրում է դադար վերցնել, ինչին ես հարգանքով եմ վերաբերվում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած անձին, ես շարունակում եմ պնդել, որ մասնավորապես ԵԱՏՄ շրջանակներում եղած խնդիրները ծագում են Հայաստանում գործող պատերազմի եռագլուխ կուսակցություններից, դա ակնհայտ փաստ է եւ հիմա առավել եւս, որովհետեւ կամ նրանց են ինչ որ բան խոստացել, կամ իրենք են ինչ որ բան խոստացել, հիմա այնտեղ կա որոշակի լարում, նրանք ես չգիտեմ ով ում ինչ է խոստացել, բայց ակնհայտորեն այդ խոստումները չեն կատարվել եւ հիմա պետք է խոստումների չկատարման պարզաբանումների կոնտեքստում է, որ այս խնդիրները առաջանում են, ինչը լուրջ չի։ Ինչ վերաբերում է ձեր նշած մյուս անձերին, պատիվ չեմ ունեցել այդ անձանց անունները լսել, բայց եթե այդ ամեն ինչը ասիկ առավել եւս Հայաստանի քաղաքացի է, կարծում եմ, որ մեր եթե այդպեսի դուք էլ հրապարակային կառավարության շենքում այդպիսի հայտարարություն արեցիք, ես կարծում եմ, որ Հայաստանի իրավապահ մարմինները անհամբեր կսպասեն, որպեսզի այդ անձը, որ ինչպես նշեցիք, Հայաստանի քաղաքացի է, Հայաստանի Հանրապետություն մուտք գործի եւ կարծում եմ ձեր հայտարարությունից հետո առավել եւս մեր իրավապահները կհրավիրեն սուրճ խմելու եւ այդ հարցերին պատասխանելու։ Տեսեք, դուք ինչ եք ասում, ես ձեզ մի բան ասեմ, երբ որ դուք ասում եք, օրինակ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ եւ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը չի կարող այդպիսի գործունեություն ծավալել, եթե դա ես չգիտեմ։ Եթե դա իրականություն է, դա նաև հաղորդում է Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններին, եւ եթե կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններն էլ ձեր հայտարարության, մենք ուղիղ եթերում ենք հիմա, եթե չեմ սխալվում, ձեր հայտարարության հիման վրա Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններն էլ պետք է հետաքննություն սկսեն, թե ով է, ինչ է եւ այլն, բայց կներեք իմ կարծիքով ինչ որ դուք ասում եք, իմ կարծիքով, եթե դա իրականություն է, դա առաջին հերթին վիրավորական է Ռուսաստանի պետության համար, որտեղ ես պատասխանատու ձևով ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի նկատմամբ այդպիսի գործունեություն չի կարող ծավալել։ Դա բացառ որ պահին այդպիսի ինֆորմացիա լինի, Հայաստանի իրավապահ մարմինները եւ գուցե եթե ՇՄ հատում է իրավապահ մարմինների գործունեության կարձագանք են, իսկ եթե այլ վարչական մարմիններն էլ էլի կա Հայաստանի Հանրապետությունում որը մեկը չի կարող այդպիսի բան անել, բացառված է, չի կարող այդպիսի բան լինել։ Արդեն գործադրեցի նախնական ջանքը, որովհետև էլի եմ ասում, պատիվ չի ունեցել ձեր նշած անձանց գործունեության հետ առնչվել, բայց քանի որ դուք ինձ այդ պատվին արժանացրիք, ես երկու ուղղությամբ արդեն նախնական ջանքը գործադրեցի եւ կարծում եմ, որ ձեր հայտարարությունների մասին մեր մարմինները ինձ տեղեկանք կտան, թե ինչի մասին եք դուք ասում եւ որ դրվագներն են, որ մենք այս պահի մեր ունեցած տեղեկություններով կարող ենք հաստատել։ Բանակի մասով, այո, ես ասեմ նաեւ, որ առավոտյան իրադրությունը քննարկել ենք Պաշտպանության նախարարի հետ եւ այսօր եւ առաջիկայում կլինեն որոշակի կադրային լուծումներ այն մարմիններում, որոնք անմիջապես պատասխանատու են այդ խնդրի վերաբերյալ, ըստ ամենայնի մենք փոփոխություն կունենանք, ըստ ամենայնի չէ, ես որոշումը կայացրել եմ արդեն, ռազմական ոստիկանությունում փոփոխություն կունենանք, բարոյահոգեբանական ապահովման վարչությունում փոփոխություն կունենանք եւ նաեւ մանրամասն կվերլուծենք, թե ինչու այդ ուղղությամբ մեր գործադրած ջանքերը մեզ համար ցանկալի արդյունքներ չեն տալիս եւ հետեւությունների կգանք, այո, անհատական պատասխանատվություն պետք է լինի։
ես իմ գնահատականը այն չէ, որ այս իրադրությունում գլխավոր շտաբի պետը եւ պաշտպանության նախարարը բավարար ջանքեր չեն գործադրում այդ խնդիրը լուծելու համար։ Պարոն Փաշինյան, անցած շաբաթ տեղ ունեցավ աներևակայելի եւ աննախադեպ մի երևույթ, դատարանի առաջ էր կանգնել ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին II-ը իր իսկ լիազորությունների շրջանակում կատարած արարքների համար։ Հիմա դուք որպես կառավարության ղեկավար, Հայաստանի Հանրապետության ղեկավար, երբ որ կառավարության այս կամ այն անդամը ձեր որոշումներից կառավարության գծից դուրս որևէ այլ դիրքորոշում է հայտնում, դուք անում եք հայտնի հայտարարությունը, ես կառավարություն եմ ու նրան ազատում եք աշխատանքից։ WhatsApp-ով SMS-ներ եք ուղարկում Ազատուն պաշտոնյաների, որում հետո լուրեր են շրջանառվում, թե էլի ձեր ինչ-որ կարգադրություններ չկատարելու համար է, դուք դրա ես վստահ չեմ ասում, որովհետև պարզաբանում դրանով կապված չեք տվել, հիմա ինչու ամենայն հայոց կաթողիկոսը չի կարող կատարել իր լիազորությունները կարգազանց թեմի առաջնորդին, որը չի ենթարկվել եկեղեցու կառույցի, որն ինքն է ղեկավարում, ինչ-որ կանոնների եւ կարգալույծ է արել։ Դրա համար մարդը կանգնում է դատարանի առաջ։ Ինչու սա մեկ եւ պարոն վարչապետ մի ճշտում անեմ, ԵԱՏՄ այցից հետո եւ Ռուսաստանի նախագահի հետ ձեր ունեցած հեռախոսազրույցից հետո որևէ փոփոխություն դուք տեսնում եք հայկական ապրանքների արտահանման հետ կապված դեպի ՌԴ։ Ոչ, չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է ձեր նշած առաջին իրադրությանը, Հայաստանի Հանրապետությունում կա սահմանադրություն, որտեղ ասվում է, որ բոլոր մարդիկ հավասար են օրենքի առջև։ Մնացած իրավական գնահատականի հարցը ես չեմ կարող իրավաբանական գնահատականներ տամ, դա համապատասխան մարմինները պիտի անեն։ Ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես կարող էր, ասենք, իմ որևէ հեռացման որոշում դատարանի կողմից կասեցվել եւ ես շարունակեի այդ որոշումը իրականացնել։ Եթե ես դա անեի, իմ դեմ քրեական գործ կհարուցվեր միանշանակ։ Այդ մնացածը արդեն մանրամասները ասում եմ, իրավական վերլուծության հարց։ Պարոն Փաշինյան, դեռևս տարվա վերջին դուք խոսեցիք թոշակների ինդեքսավորման հնարավորության մասին։ Հիմա կառավարությունը քննարկում է իր հնգամյա ծրագիրը եւ մինչեւ սեպտեմբերի վերջ պետք է կառավարության հաստատմանը ներկայացնի նաեւ եկող տարվա բյուջեի նախագիծը։ Ծրագրում եք եկող տարի արդեն այդ հնարավորությունը ստեղծել թոշակառուների համար, այսինքն ինդեքսավորումը թոշակների լինի հենց եկող ֆինանսական տարում, հաշվի առնելով, որ հունվար-հուլիսին մենք այս տարի արդեն պետական բյուջեի եկամուտները մոտ 235 միլիարդով ավել է, քան անցած տարի նույն ժամանակահատվածին ա եղել։ Իսկ ապրիլ 1-ին, երբ որ թոշակները բարձրացվեց մոտ 10,000 դրամով, նշվեց, որ ամբողջ տարվա այդ գումարը բյուջեն մոտ 80 միլիարդ է, այսինքն ստացվում է բյուջեն այդ հնարավորությունները արդեն ունի։ Հնարավոր է, որ եկող տարվանից սկսվի արդեն այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Նախընտրական շրջանում ես հստակ ասել եմ, որ մենք այդպիսի առաջին որոշումը կկայացնենք 2028 թվականի հունվարի 1-ից։ Ինչու 2028 թվականի հունվարի 1-ից, որովհետև դուք գիտեք, որ ամեն տարի վիճակագրության կոմիտեն նախորդ տարվա տնտեսական արդյունքները հրապարակում է փետրվարին։ Այսինքն ավելի շուտ մենք տարվա գնաճային ցուցանիշները չենք կարող իմանալ, իսկ արդեն ապրիլից սկսվում է բյուջետային գործընթացը, ապրիլի վերջից մայիսից, միջնաժամկետ ծախսերի ծրագրեր եւ այլն, այսինքն ինչպես հայտարարել եմ, այնպես էլ կանենք։ Առաջին նման որոշումը կլինի 2028 թվականի հունվարի 1-ից, բայց մենք, քանի որ սոցիալական թեմաներին անդրադարձակ, ես չգիտեմ նկատվել է արդյոք ձեր կողմից թե չէ, բայց երեք մենք քննարկեցինք մինչև 200,000 դրամ աշխատավարձ ստացողներին առողջության ապահովագրության համակարգ ներառելու հետ կապված հարցը եւ ես խնդիր եմ առաջադրել, որ դա տեղի ունենա 2027 թվականի հունվարի 1-ից եւ երեք մենք կոնկրետ սխեմա ենք նախնական, այսպես ասած մեր մտքերի ընթացքը եկել հանգել է մի սխեմայի, որ այդ ծախսը 2027 թվականի արդյունքով մենք բաժանենք կառավարության, գործատուրի եւ շահառուի միջև այն տրամաբանությամբ, որ շահառուն, այսինքն մինչև 200,000 դրամ աշխատավարձ ստացող քաղաքացին
զինծառայողների ապահովագրության հիմնադրամին 2026 թվականի հունվարի 1-ից վճարում է 2000 դրամով ավելի պակաս։ Հիմա մենք այդ 2000 դրամը հունվարի 1-ից կուղենք իրենց առողջության ապահովագրության, այսինքն ամեն մարդ իր համար առողջության ապահովագրության ձեռքբերմանը եւ նաեւ գործատուի միջև կբաշխենք, իսկ 2028 թվականի հունվարի 1-ից արդեն այդ ծախսը կբաշխվի աշխատողի եւ գործատուի միջև։ Այստեղ էլ պետք է հաշվի առնել, որ արդեն համընդհանուր հայտարարագրման համակարգի միջոցով աշխատողները ամսական 6000 դրամը հետ կստանան, այսինքն կստացվի, որ 2028 թվականից ամեն ամիս, իհարկե կախված նաեւ առողջության ապահովագրության համակարգի գներից, որովհետև գինն էլ է էական, այդ գինն էլ է փոխվում գնաճի հետ զուգընթաց, բայց այսօրվա գներով հաշված 6000 դրամը կվճարեն քաղաքացիները, պակասող մասը կվճարեն գործատուները, մինչև այն պահ, երբ որ աշխատավարձը 200,000 դրամը գերազանցել է։ Երբ որ 200,000 դրամը գերազանցի, արդեն սովորական ընթացակարգով տեղի կունենա առողջության ապահովագրության ձեռքբերումը։ Այսինքն 27 թվականի 200-ից 500,000 ստացողների համար կարգ պահպանվելու է ոնց որ այո, կարգը ոչ, այնտեղ մենք այս տարի սուբսիդավորում ենք, ոնց որ պայմանավորվել ենք։ Մենք ամեն տարի խմբերի մուտքը ապահովելու համար սահուն ձևով խմբերին սուբսիդավորում ենք մի տարի սուբսիդավորում է, հիմա այն սուբսիդավորում, որ կա 27 թվականին 200-ից 500,000 դրամ ստացողների համար, այդ սուբսիդավորում մենք կտեղափոխենք մինչև 200,000 դրամ ստացողների համար, իսկ 200-ից 500,000 դրամ ստացողները արդեն էլի իրենք կվճարեն, ինչպես եւ ի սկզբանե հայտարարվել է համակարգը ներդնելիս։ Մինիմալ աշխատավարձի վերանայումի։ Տեսեք, մինիմալ մենք այսօր օրինակ քննարկում ենք արել մինիմալ աշխատավարձի, եթե մենք ընտրություն ունենանք, ասենք նվազագույն աշխատավարձը ավելացնել, թե առողջության ապահովագրության ձեռքբերման խնդիրը լուծել, որն է ճիշտ կատարել։ Իհարկե առողջության ապահովագրությունը, որտեղ այսօր 75,000 դրամ է նվազագույն աշխատավարձը, եթե մենք նույնիսկ կրկնապատկենք նվազագույն աշխատավարձը, էլի այդ մարդիկ չեն ընկնում առողջության ապահովագրության ձեռքբերման համակարգի մեջ եւ մեզ համար այսօր կարեւոր է մարդկանց առողջության նվազագույն կարիքները ապահովել եւ նաեւ այն կանխավարկածով, որ 200,000 դրամ եւ պակաս աշխատավարձ ունեցողների սեգմենտում այնուամենայնիվ ամենամեծ ստվերը գոյություն ունի աշխատավարձերի, այսպես ասած կանխիկով աշխատավարձի պրակտիկան ցավոք վերացված չի Հայաստանում եւ մենք ուզում ենք ոչ թե խրախուսենք դա, այլ ընդհակառակը ուզում ենք խթաններ ստեղծենք, որպեսզի այդ սֆերը կրճատվի։ Պարոն Փաշինյան, ընտրությունների հետ կապված ուզում եմ ձեզ հարցնել, դուք իսկապես ընտրությունների արդյունքները լեգիտիմ եք համարում, թե ոչ, որովհետև եւ դուք եւ ընդդիմությունը, անդիմադիրները խորհրդարանում խոսում են այն, մեկը մյուսին մեղադրում եք, որ մեկը փողով է ընտրել, մյուսը վարչական ռեսուրս է կիրառել, մյուսն ասում է, որ բոլորը հաղթել են բացի հայ ժողովրդից եւ այլը, որքանով է այդ խորհրդարանը հիմա ձեր կարծիքով լեգիտիմ, եթե երկուստ էլ տարբեր բառերով գրեթե նույն տեքստն եք ասում, եւ ուզում եմ ինձ որպես երկրի վարչապետ ասեք, որն է առանցքային հարցերում ձեր եւ ընդդիմության մոտեցումների տարբերությունը, որովհետեւ թրիփի հետ կապված կարծես թե տարբերություն չկա, Արցախի հարցի հետ կապված կարծես թե բոլորն են այդ հարցը փակում, դրոշներն էլ հավաքեցին։ Հիմա լավ չէր լինի կոալիցիայով ընտրություններին մասնակցեիք, այլ անձիկ էլ մասնակցեին, ձևավորվեր նորմալ քաղաքական խորհրդարան, որտեղ դմդմփուչ էին անի դահլիճում, բայց միջանցքներում սիրախախ, քաղաքական սիրախախ չէր լինի։ Հիմա ժողովուրդը ինչպես վստահի այդ խորհրդարանին, այդ թվում ձեր ուժի ֆրակցիային, այդ թվում ձեզ, որովհետև ստացվում է, որ դուք ժողովրդին միմյանց դեմ եք անում,
բայց մյուս կողմից էլ Ադրբեջանն ու Թուրքիան միևնույն է եւ հանձնողների եւ փրկողների պարագայում ստանում են այն, ինչ ուզում են։ Ինչու քաղաքական դաշտը, ինչու քաղաքական համակարգը այդպես էլ չի փոխվում։ Եվ այլ հարցեր, եթե սրան արձագանքեք։ Չէ, դուք հարցերը պիտի տակավարտեք, որ ես պատասխանեմ։ Մհեր Գրիգորյանի երկարակեցության գաղտնիքը կառավարությունում ո՞րն է։ Ես հիշում եմ հեղափոխությունից հետո ինքը ԲՀԿ-ի քվոտայով եկավ ու մնաց, այդքան իդեալական է Մհեր Գրիգորյանը աշխատում, թե ապահովում է ձեր եւ ընդդիմության կապը, գուցե ես ասում եմ այնպիսի բաներ, որոնք օրինակ ինձ բազմաթիվ մարդիկ գրում են, ասում են Անի ջան, մի հատ հարց ուտես երկարակեցության գաղտնիքը ո՞րն է, կարող չգիտեմ, ֆինանսական կապն են ապահովում, կարող ընդդիմությունն իր ֆինանսական կարողությունն է փորձում պահել, կամ կարող այլ հարցեր կան, օրինակ սահմանազատման process-ում ինքը ակտիվ մասնակցում է, վերջում այդ թվում ես, մենք բոլորս ձեզ ենք մատնանշում։ Հիմա այդ հարցերին խնդրում եմ պատասխանեք եւ լրատվամիջոցների հետ կապված է։ Գուցե ես այս ամենի համար քննադատում եմ, էլի ֆեյքերը ցենց վրա տան, բայց արդեն իմունիտետ եմ ձեռք բերել, բայց այնուամենայնիվ ինչպես պիտի անենք, որ այն լրագրողները կամ այն ԶԼՄ-ները, որոնք ուզում են իսկապես ուզում են անկախ գործեն, կարողանան այս միջավայրում անկախ գործեն, որ չստացվի բյուջեից ինչ որ բան խնդրես, ասեն ինչ որ մեկի գրպանից ես խնդրում, որ չստացվի ճար չունենաս, որևէ քաղաքական ուժի հարթակ տաս, ասեն այս ինչական է, ինչական է, երբ որ դու կարող ես պարզապես անկեղծ մղումներ ունենալ։ Հիմա այս համակարգում ինչպես պետք է գոյատևեն այն ԶԼՄ-ները, որոնք նոր են ստեղծվել եւ ուզում են այս համակարգում գոյատևեն, ու չեն ուզում ոչ ձեզ գովան, ոչ էլ ընդդիմությանը գովան։ Ավարտեցիք հարցերը ձեր։ Վերջին հարցին իմիջիալով ձեր հարցերի մի մասին ես նախորդիվ պատասխանել եմ, ենթադրում եմ հունիսի 7-ից այս կողմ առաջի անգամ եք ասուլիսի գալիս։ Զգացվում է, որովհետև այն հարցերին, որոնց պատասխանել են, նորից հնչեցնում եք, չեմ զլանա, նորից կպատասխանեմ։ Լրատվամիջոցների հետ կապված ես ասել եմ արդեն, որ մենք 2027 թվականի հունվարի 1-ից համընդհանուր հայտարարագրման համակարգում կիրականացնենք փոփոխություն, որի արդյունքում քաղաքացիները հայտարարագրող, այդ թվում լրատվամիջոցներին նվիրատվություն իրականացնելու հնարավորություն կունենան իրենց սոցիալական կրեդիտներից։ Իհարկե, սկզբնական շրջանում ես հակված չեմ մտածել, թե դա լրատվամիջոցների հարցերը կլուծի, բայց տարիների ընթացքում համոզված եմ, որ մենք կունենանք ինստիտուտ, որը ձեր ասած խնդիրը կլուծի, բայց մենք գիտեք դեռևս 2018 թվականից մենք ունենք առաջարկ լրատվամիջոցներին եւ այդ առաջարկը, որի շուրջ մենք 2018-19 թվականներին ակտիվ աշխատում էինք, սառեցվեց, ինչքան հիշում եմ, եթե նորից կստուգեմ ձեր հարցից հետո, ինչքան հիշում եմ լրատվամիջոցների հետաքրքրված չլինելու պատճառով, բայց մենք առաջարկել ենք համակարգ ստեղծել, ինքնակարգավորող մարմին ստեղծել, որտեղ լրատվամիջոցները հավաքվեն, իրենց աշխատանքի կանոնները համատեղ որոշեն, մենք ապահովենք ֆինանսավորում եւ իրենք էլ այդ ֆինանսավորման բաշխման մեխանիզմները որոշեն եւ նաեւ մասամբ էլի, չեմ կարծում կամ վստահ չեմ, որ դա ամբողջական կլուծի հարցերը, բայց այնուամենայնիվ մի քայլ այնտեղ, երրորդը, չորրորդը կհասնենք այն խնդրին, որ դուք մանտանշում եք, մի բանում կարող եք վստահ լինել, որ այն ինչ որ դուք ձևակերպեցիք, բառացի այն ինչ որ ձևակերպեցիք, նաև իմ ցանկությունն է, նաև կառավարության ցանկությունն է։ Ես այսօր կառավարության նիստում էլ առիթ ունեցա ասելու, նախկինում էլ եմ առիթ ունեցել 2018 թվականին դուք հիշում եք, թե բարեփոխումների ինչ մեծ օրակարգով մենք ստանձնեցինք Հայաստանի կառավարումը, բայց 2020 թվականի իրադարձությունները, կովիդը, պատերազմը, դրանից հետո եղած իրադարձությունները ըստ էության մեզ ստիպեցին, որպեսզի մենք մեր էներգիայի եւ ուշադրության մեծ մասը ուղենք այլ հարցերի, բայց հիմա երբ հաստատված է խաղաղություն, ես այսօր էլ ասացի, որ 2018 թվականի օրակարգը, հեղափոխության օրակարգը իր ամբողջ ծավալով եւ իր ամբողջ հրատապությամբ նորից դրված է սեղանի վրա
եւ առիթ ունեցել եմ ասելու, որ մենք տրամադրված ենք, որպեսզի այն բարեփոխումները, այն քայլերը, որոնք հեղափոխության տրամաբանությունից բխելով պետք է իրականացնեինք, բայց օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով չենք կարողացել իրականացնել, մենք հիմա դա ամբողջությամբ պետք է իրականացնենք։ Ուզում եմ հիշեցնել, որ այդ օրակարգի կարևորագույն հատվածներից մեկը վերաբերվում էր ժողովրդավարությանը, վերաբերվում էր խոսքի ազատությանը, վերաբերվում էր մամուլի ազատությանը, համացանցի ազատությանը, չնայած պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ այդ շատ ուղղություններով Հայաստանը շարունակում է մնալ առաջատար դիրքերում, այնպես որ այդ ձեր նշած օրակարգը լիարժեք տեղավորվում է մեր պատկերացումների մեջ եւ ես կոչ եմ անում բոլոր ֆեյքերին, որ հերթական հարցակումները չգործեն ոչ հարցերի, ես անկեղծ ասեմ, ես ֆեյք չունեմ եւ մեր ունեցած ֆեյքերի մասին ոչ մի տեղեկություն չունեմ։ Ինչ վերաբերվում է մյուս հարցին, կառավարության ցանկացած անդամի եւ ցանկացած պաշտոնյայի գործունեություն գնահատվում է ըստ աշխատանքի արդյունավետության, ով է գնահատում տվյալ դեպքում գնահատում է վարչապետը գնահատում է եւ այդ գնահատականից ելնելով անում է հետևություններ։ Եթե դուք ուշադիր եք եղել, իսկ դուք պիտի որ ուշադիր եղած լինեք, կամ այդտեղ շատ մեծ ուշադրություն պետք է չէր, ըստ էության կառավարության ընտրություններից առաջ գործող կազմը փոփոխության չի ենթարկվել։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարն է փոխվել, այլ ես ձեզ ասել եմ, որ պարոն Հայրապետյանը ինքը չի ցանկացել շարունակել աշխատանքը կառավարությունում։ Այսինքն, այո, ձեր հարցի պատասխանը հնչում այնպես, ինչպես ես ասացի, ուրիշ պատասխան ես չունեմ։ Ինչ վերաբերվում է ընտրությունների լեգիտիմությանը, գիտեք, մենք մեր քաղաքական դիրքորոշումները արտահայտել ենք, բայց ես ուզում եմ ձեզ ուրիշ բան ասեմ, բացարձակապես էական չի ինչա ասում ընդդիմությունը եւ նույնիսկ ինչա ասում իշխանությունը։ Էական է, թե ինչա ասում ժողովուրդը, որովհետեւ իշխանության աղբյուրը, ժողովուրդը, իշխանության տերը ժողովուրդն է։ Եվ ես ուզում եմ ձեզ ընդգծել, որ 2018 թվականի ոչ բռնի ժողովրդական թավշյա հեղափոխությունից հետո տեղի է ունեցել համապետական 3 ընտրություն։ Տեղի է ունեցել համապետական 3 ընտրություն եւ 0 հետընտրական process։ Դա ամբողջությամբ տալիս է ձեր հարցի պատասխանը։ Ինչ վերաբերվում է ընդդիմության ասելիքին, գիտեք, ընդդիմությունը ինքը պետք է մտածի իր ասելիքի մասին, իշխանությունը, կառավարությունը, կառավարող մեծամասնությունը, իր ռազմավարությունը դեռևս 2024 թվականին հրապարակել է դեմս իրական Հայաստանի գաղափարախոսության։ Միջալոց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն փաստին, որ ես երբ 2024 թվականի ապրիլին, եթե չեմ սխալվում, ազգային ժողովի ամբիոնից խոսել եմ իրական Հայաստանի գաղափարախոսության մասին, ես դա համարել եմ զրոյական կետ մեզ համար քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար։ Եվ այդ զրոյական կետից մենք 2 տարվա ընթացքում կառուցել ենք 24-25, հա, 2 տարվա ընթացքում մենք կառուցել ենք վստահություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում իրական Հայաստանի գաղափարախոսության եւ խաղաղության օրակարգի նկատմամբ եւ մեծ ուրախությամբ եմ արձանագրում, որ տեսեք մենք շատ երկար խոսել ենք, շատ ենք խոսել դրա մասին, որ մեր ժողովուրդը շատ քաղաքականացված է, անընդհատ ապրում է քաղաքականությամբ, մենք տեսնում ենք, որ այս շրջանում մարդիկ ապրում են իրենց գործերով, իրենց առօրյա հոգսերով։ Սա լեգիտիմության ամենամեծ ցուցիչն է, լեգիտիմության ամենամեծ ցուցիչն է։ Այսինքն կա բացարձակ վստահություն ընտրությունների արդյունքների վրա։ Մարդիկ, ես էլի եմ ասում, նույնը կրկնեմ, ինչ որ կրկնել եմ նախորդ ձեր բացակայությամբ տեղի ունեցած բրիֆինգներից մեկում։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրեն հարց չի տալիս, թե արդյոք իր ընտրած մարդն է այս շենքում աշխատում, թե իր ընտրած մարդը այս շենքում չի աշխատում։ Այդպիսի հարց Հայաստանի Հանրապետությունում չկա եւ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո չի եղել եւ համոզված եղեք չի լինելու։ Սա չի նշանակում, թե Հայաստանի
բոլոր խնդիրները լուծված են կամ ընդհանրապես լինելու է մի կետ, որ բոլոր խնդիրները լուծված են լինելու։ Ուզում եմ կրկին ձեր ուշադրությունը հրավիրեմ մի շատ կարևոր հանգամանքի վրա։ Աշխարհում չկա մի երկիր, որի բոլոր խնդիրները լուծված են։ Աշխարհում չկա մի կառավարություն, որը բոլոր հարցերը լուծել է։ Ես նախորդ շրջանում նաև կառավարության եւ խորհրդարանական ընդդիմությունը շատ այդ մասին խոսում էր, ես առիթ ունեցել եմ աշխարհում չկա կառավարություն, որը իր կամ նախընտրական կամ գործունեության ծրագիրը 100%-ով իրականացրած լինի։ Չի եղել մարդկության պատմության կամ կառավարության ծրագրերի գոյության պատմության ողջ ընթացքում ու չի լինելու։ Հիմա հետեւաբար արդյունքում գնահատականները տալիս է ժողովուրդը եւ 2026 թվականի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքով Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տվել է իր գնահատականը։ Շնորհակալ եմ։ Պարոն Փաշինյան, հարցից Արմեն Գրիգորյանի հեռացման հետ կապված եմ ուզում հարցնել։ Տեսեք, դուք ասում եք, մենք ձեր մասին ավելի շատ գիտենք, երբ որ ինչ-որ պաշտոնյա հեռանում է, մենք ակնկալում ենք, որ բացատրություն պետք է լինի։ Օրինակ, ինչու եք հեռացրել, ինչ է եղել պատճառը, ես ստիպված չկա պատճառը, հաշվետվողականություն չկա կառավարության կողմից, մենք ենք փնտրում, պատճառներ գտնում, հասկանում ենք ինչ է տեղ ունեցել։ Օրինակ, Արմեն Գրիգորյանին ինչ եք հեռացրել, ինչու է պաշտոնազրկվել, դժգոհ եք իր աշխատանքից, ինչ որ խնդիրներ կար, սա առաջին հարցը, եւ ձեր հայտարարությունը ասում եք ԵԱՏՄ խնդիրները բխում են եռագլուխ կուսակցությունների ղեկավարներն են, այսինքն պատճառը ԵԱՏՄ խնդիրների։ Մի քիչ բացենք, էլի ինչն է պատճառը, այսինքն ԵԱՏՄ խնդիրներ են առաջացել այդ կուսակցության կամ այդ ուժերի ղեկավարները զանգել են Ռուսաստան, Պուտինին ասել են խնդիրներ ստեղծեք հայ արտադրողների համար, ոնց է այդ մեխանիզմը գործում, եւ բուն հարցը դուք ԵԱՏՄ նիստին եմ ուզում անդրադառնալ, գնացիք եւ խոսեցիք այն մասին, այն խնդիրների մասին, որը Հայաստանում ներկայացրել էիք, որ խնդիր կունենա նաեւ ԵԱՏՄ այլ երկրները։ ԵԱՏՄ այլ երկրների ղեկավարները նստած են, բոլորը անհաղորդ են ձեր այդ հայտարարությանը, որևէ ձևով չանդրադարձան, այսինքն նրանց չի մտահոգում ձեր նշած այդ փաստարկները, այսինքն իրենք խնդիր չեն տեսնում, որ այ ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանը խնդիր ունի, ինչ որ բարի իրենք էլ կունենան։ Սա ինչ է նշանակում, պարոն Փաշինյան, արդյոք իրականում խնդիրը ոչ թե ԵԱՏՄ-ի մեջ է, այլ խնդիրը մեկ այլ տեղ է եւ արդյոք դուք փորձել եք ռուսական կողմից, որովհետեւ մեծ համար պարզվում է ԵԱՏՄ-ն զուտ ռուսական շուկան է։ Արդյոք Ռուսաստանի պաշտոնյաները ինչ որ ձևով բացատրել են, թե կամ ձեզ դուք ասում եք ակնկալում եմ, որ էքսկլյուզիվ հարաբերություններ պետք է լինեն։ Դուք բացատրել եք եւ ընկալում կա ամեն դեպքում, որ այդ էքսկլյուզիվությունը այլևս չի լինելու։ Ինչ են անդադ իրենք կրկնում, որ դուք պետք է հարակվե անեք, որպեսզի իրենք հասկանան, այդ էքսկլյուզիվը վերածվել է թե ոչ։ Բայց անկեղծ ասած ես զարմացած եմ հատկապես ձեր վերջի հարցի վրա, որովհետեւ այդ թվում ԵԱՏՄ ելույթում ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Այո, ասել են, որ մենք պետք է այլընտրանքներ ձևավորենք եւ ասել են, որ կա ընկալում, որ մենք այդ այլընտրանքը չպետք է ձևավորենք կամ պետք է մի այլընտրանքից հրաժարվենք, նոր մյուս այլընտրանքը ձևավորենք։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Հիմա տեսեք, դե որ դուք ասում եք, որ ԵԱՏՄ ներկայացուցիչները նստած էին եւ խնդիր չունեն, իմ ելույթի ժամանակ էլ էին նստած եւ իմ ելույթին էլ չանդրադարձան, այդ թվում Ռուսաստանի Ես էլ կասեմ լռությունը համաձայնության նշան է, այսինքն իրանք անհամաձայնություն չունեին այդ ելույթի հետ եւ թեզերը ամբողջությամբ կիսում էին։ Այսինքն մեկնաբանության հարց է։ Ինչպես ձեր վերած փաստարկը կյանքի իրավունք ունի, այնպես էլ իմ վերած փաստարկը։ Բայց խնդիրը հետեւյալն է, մենք ինչ ենք ասում։ Էլի ասում եմ, ես ինչ եմ ասում զարմացած եմ, որովհետեւ նախորդ բրիֆինգներին ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները շատ թափանցիկ ձևով ասում են հետեւյալը։ Ասում են, հիմա դուք ասել եք, ընդունել եք օրենք եւ ասել եք, որ նաեւ այդպիսի այլընտրանք եք ձևավորում ձեզ համար, չեմ իրենք ակնկալում են, որ մենք հիմա կատարենք ընտրություն երկու այլընտրանքների միջև։ Մենք ասում ենք, եւ ես էլ իմ ելույթում յատում, ասում ենք, մենք քանի դեռ այն երկրորդ այլընտրանքը ձևավորված չի, մենք չենք կարող ընտրություն կատարենք։ Եվ իմ ամբողջ ելույթը ԵԱՏՄ-ի դրան էր նվիրված։ Ես ասում եմ, հիմա մենք ո՞նց հանրակրվե անենք Հայաստանը Եվրամիություն, թե ԵԱՏՄ,
որովհետև հանրաքվե անելու համար պետք է նախընտրական քարոզարշավ անել, չէ՞։ Այդ նախընտրական քարոզարշավի ժամանակ մարդիկ հարցեր են տալու, չէ՞։ Այդ երկրորդ այլընտրանքը գոյություն չունի։ Եվ մենք հանրաքվե ապագայում անպայման կանենք, բայց դա տեղի կունենա այն բանից հետո, երբ որ մենք պաշտոնապես առնվազն նախ մենք ինստիտուցիոնալ առումով որոշակի նախապատրաստական աշխատանքներ արած լինենք, երկրորդն էլ դիմաց լինենք Եվրոպական միությանը անդամակցության հարցով, պաշտոնապես դիմաց լինենք, որ ոչ, մեզ եւ ԵՄ-ն եւ ԵԱՏՄ-ն հավասարաչափ եւ հավասարապես պետք են այնքան ժամանակ, մինչեւ մենք մեր հանձնառությունը այլընտրանքներ ձևավորելու կատարած կլինենք եւ մեր ժողովուրդը ընտրություն կկատարի նրանցից որևէ մեկի օգտին։ Իմիջիայլոց կարա ընտրությունն էլ, ուրիշ ընտրությունն էլ կա։ Այս մենք երկուսը նշում ենք, կա երրորդ ընտրությունը, որ կարող է երրորդ նախաձեռնությունը լինի ոչ ԵԱՏՄ, ոչ ԵՄ, ոչ են ենք ուզում, ոչ են ենք ուզում։ Բայց իսկ ով ասել, որ բոլորը պարտադիր ինչ որ տեղ գնում, կարա այդ երրորդ տարբերակն էլ լինի։ Իմ խնդիրը հետեւյալն է, եւ ես ասում եմ, իհարկե ասում եմ, որ ԵԱՏՄ հայտնի ղեկավարի ասածը տենց ինչ որ դեր ունեցել է, բայց խնդիրն այն չի, որ մի քաղաքական գործիչ մի բան է հայտարարել, Հայաստանի Հանրապետությունն էլ դրան արձագանքում է, այսպես ինչպես ընդունված է ասել, over react է անում։ Խնդիրը այդ ելույթը չի։ Խնդիրը այդ ելույթի տակ ընկած ընկալումն է, որը ի վերջո մենք պետք է հարգելի գործընկերներ իրար աչքերի մեջ նայենք եւ ասենք այն, որ այն ինչ որ Բելարուսի նախագահ ասել է, դա եւ Եվրասիական տնտեսական միության անդամ մի շարք երկրների ընկալումն է Հայաստանի Հանրապետության մասին, խորը ինստիտուցիոնալ ընկալումը, եւ դա անհարգալից ընկալում է։ Եվ այդ ընկալումը ինչի վրա է եղել։ Այդ ընկալումը եղել է հիմնված է եղել նրա մասին, դե որ Հայաստանը դե Ղարաբաղի կոնֆլիկտը կա, Ադրբեջանի հետ կոնֆլիկտը կա, Թուրքիայի հետ կոնֆլիկտը կա, այդ թշնամությունները անհաղթահարել են, ուրեմն իրենք փախնելու տեղ չունեն։ Իրանց ոնց ուզենք դենց կարանք վերաբերվենք։ Բայց ինչի է այս խոսակցությունը բացվել խաղաղության միջավայրում եւ խաղաղության պայմաններում։ Բա որ ես ասում եմ, որ Ղարաբաղի հարցը լծակ էր, բարաներ կամ թոկեր կամ թակարդ էր, ես բառեր ասեցի տենց ամեն բառ իր արձագանքին, բայց ինչ նկատի ունեի։ Հենց սա նկատի ունեի։ Հայաստանի ժողովուրդը ընտրության իրական իրավունք չի ունեցել, որովհետև Հայաստանի ժողովրդին անընդհատ առաջնորդել են դեպի թակարդներ։ Հիմա մենք ուզում ենք Հայաստանի ժողովրդի համար ստեղծենք այլընտրանքներ, որպեսզի ժողովուրդը ինքը ընտրի, կընտրի ԵԱՏՄ-ն, ուրեմն կլինենք ԵԱՏՄ, կընտրի ԵՄ-ն, բայց պետք է այդ ընտրությունը հասունացած լինի, որովհետև մենք չգիտենք դրա իրատեսականությունը եւ ճանապարհային քարտեզը որն է, ուրեմն կգնանք այդ ճանապարհով, կընտրի երրորդ ճանապարհը, որ ոչ այնտեղ, ուրեմն կընտրի այդ ճանապարհը, բայց նույնիսկ այսօր մենք չենք դադարում 4-րդ այլընտրանքի շուրջ մտածելու, 5-րդ այլընտրանքի շուրջ մտածելու, որովհետև չպետք է լինի որևէ իրավիճակ, երբ որ որևէ մեկը ասի, որ Հայաստանը գնալու տեղ չունի, Հայաստանը ոչ մեկին պետք չի։ Մենք գործնականում ապացուցեցինք, որ Հայաստանը պետք է շատերին որպես միջազգային հանրության պատասխանատու գործընկեր եւ շատ կարեւոր երկիր։ Մենք ապացուցեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը ծայրագավառ չէ, Հայաստանի Հանրապետությունը խաչմերուկ է Հարավային Կովկասի հետ միասին, մեծ տարածաշրջանի հետ միասին։ Եվ մենք այդպես ենք վերաբերվում հարցին, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ամենայն հարգանքով բոլորի շահերի նկատմամբ, բայց մենք չենք կարող որևէ մեկի շահերը վեր դասել մեր պետական շահերից։ Մենք չենք կարող իհարկե նաև արհամարանքով վերաբերվել կամ կամահարանքով վերաբերվել որևէ մեկի շահերին, դրա համար մենք փորձում ենք բոլոր հարցերը համբերատար, առանց էսկալացիաների, առանց նյարդի հանգիստ համբերատար քննարկել լուծել։
ինչքան ենք քննարկելու, այնքան ինչքան պետք է, միջև գտնվի այն համաձայնության կետը, որը շատ թե քիչ կբավարարի կողմերին։ Արմեն Գրիգորյանի հետ կապված, այո, ես եմ այդ որոշումը կայացրել, դա կախված է նաև, դուք գիտեք, որ ցանկացած քաղաքական process-ը իր հետ բերում է նաև որոշակի ազդեցություններ, հետևանքներ, վերադասավորումներ, եւ սա պետք է դիտարկել այդ համատեքստում։ Այնպես չի, որ ես Արմեն Գրիգորյանի աշխատանքից դժգոհ եմ եղել, բայց այնպես էլ չի, որ ես ինքս իմ աշխատանքից այնքան գոհ եմ, որը համարում եմ կատարյալ։ Այսինքն ես կարծում եմ, որ նաև այո, այդպիսի որոշումները նորմալ են քաղաքականության մեջ, դա հայեցողական պաշտոն է, եւ այդ հայեցողությունը վարչապետինն է եւ վարչապետը նաև այդ հնարավորությունը ունի եւ ես արդեն շնորհակալություն եմ հայտնել Արմեն Գրիգորյանին անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում ըստ էության 8 տարի այդ պաշտոնում աշխատել է, շնորհակալ եմ նրա կատարած աշխատանքի համար եւ Արել Սիմոնյանին էլ հաջողություն եմ մաղթում անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում եւ հույս ունեմ նաեւ որ Արմեն Գրիգորյանի ներուժը, փորձը, որ այս ընթացքում ձեռք է բերել, դուք գիտեք, որ նա ներգրաված է եղել շատ կարևոր գործընթացներում, ես հույս ունեմ, որ մենք դեռ առիթներ կունենանք նրա փորձառությունը օգտագործելու Հայաստանի Հանրապետության պետականության կայացման եւ զարգացման գործում, ընդ որում եթե նույնիսկ մասնավոր հատվածում լինի, ես համոզված եմ, որ ոլորտից եւ այդ բովանդակությունից շատ հեռու չի գնա, որովհետեւ ենթադրում եմ, որ դա շարունակելու է մնալ իր հետաքրքրությունների ոլորտում։ Հարգելի գործընկերներ, մեր ժամանակը սպառվեց, ով հաջորդ բրիֆինգը կսկսենք այն գործընկերներից, ովքեր այս անգամ չհասցրին հարցեր տալ։ Շնորհակալ եմ։